Պարոն Սահակյան, այս ակցիայի շրջանակներում ծնողների ակնկալիքները լսեցինք, դուք ինչ հույսով եք այսօր այստեղ եկել, միացել ակցիային եւ Արսեն Ղուկասյանի կալանքի հետ կապված ձեզ համար սպասելի էր, որ դատարանը հենց այս որոշումը կկայացնի։ Ճիշտն ասած, այս պահին ես վատառողջ եմ, բայց չէի կարող տունը նստած բազմոցին դիտեմ ինչ է կատարվում։ Ստե իրականում այն օրվա կադրերը, այն օրն էլ չեմ մասնակցել ՊՆ-ի մոտ այդ բողոքի ակցիային։ Մարդիկ հասարակ բան, դա բողոքի ակցիա չէ, ուղղակի իրենց ձենն էին բարձրացրել, վերջապես 5 տարին լրացավ։ Ինչի մեր տղերքից, ինչի մեր երեխեքից որևէ լուր չկա։ Այ մարդ, եթե չկա, թող ասեն, գիտեք ինչ, այդ տղերքը չեն գալու, հույսներդ կտրե։ Ասելիքը սա է։ Հետո էլ Ստեփանյանը, չեմ անում, ֆիքսել եք, թե չէ, այդ մարդուն բարոյահոգեբանական գծով ՊՆ-ի նախարարի տեղակալը։ Ասում է, եթե 18 թվից մինչև 18 թիվը կամ 18 թվից հետո այդ հողերը մերը չէին, 18 թվից հետո մեր զինվորները, մեր տղաները ինչ գործ ունեին օտարի հողի վրա, ասում է, պետք է եղել տարել են։ Ու դուք պատկերացնում եք ինչ, չեմ անում, դա փողոցային զրույցը, բեսեդկայի զրույցը, ինչ, ասում է, պետք է եղել տարել են։ Փոխնախարար ես, փոխանակ մի հատ հարցին լուծում տաս, այդ մարդկանց աջակցես, ընդառաջես, ասես, հա, եկել եք տղաներ, մի քիչ էլ համբերեք, կգա, հեսա համապատասխան մարդ կգա, ձեզ կընդունի ու հարցին լուծում կտա։ Չեմ անում ուղղակի, այս անտարբերությունը, այս արհամարհական վերաբերմունքը, Արսենի կալանավորումը բոլորիս համար էլ սպասելի է։ Ամենաակտիվ, ամենա այն դուզը խոսացող, ճիշտը խոսացող հերոսի հարազատներից կամ հարազատներից մեկն է եղել կամ ամենաճիշտ խոսացող մարդն է եղել։ Այսինքն ենթադրում եք դրա։ Այ իհարկե, իհարկե ցավը տանեմ, ասում են խոսքի ազատությունն է, բայց խոսքի ազատություն չի։ Սա ուղղակի նորից եմ ասել, ասել եմ, ասում եմ, ապրում ենք մի բռնապետական երկրում, որտեղ խոսքի ազատության համար, խոսելու համար մարդու կարող են կալանավորել, կարծիք հայտնելու համար։ Ես այս պահին իմ կարծիքս եմ հայտնում։ Հիմա չեմ անում, այդ կարծիքը կալանավորման ենթակա է, թե ենթակա չի։ Այ էս է, այսօր հասել ենք էս աստիճանին։ Իշխանություններն էլ պնդում են, որ մենք ամենաժողովրդավար երկրներից մեկն ենք եւ իշխանությունն էլ ավելի, հենց Փաշինյանն է ասել, որ ժողովրդավարության լիդերն է երկրում։ Հիմա այս մարդկանց ասածները ես առհասարակ չեմ ուզում լսեմ ու չեմ ուզում իրանց ասածներին արձագանքեմ, բայց այս մարդիկ ինչ են ասում, ասում է, այն բոլորը մեղավոր են։ Ես միշտ էլ ասել եմ, ասել եմ գալու է մի ժամանակ, որ ասել են դուք սխալ եք դաստիարակել ձեր տղաներին, որ գնացել են հանուն հայրենիքի, հանուն այն մի բուռ հողի զոհվել։ Մենք ենք մեղավոր, մեզ են մեղավոր ճանաչելու։ Սրանց համար ես պարզ ասեմ, բոլորը մեղավոր են, բացի իրենցից, որ ամենագլխավոր գլխավորը մեղավորը ինքն է, բոլորը մեղավոր են, բացի հենց գերագույն գլխավոր հրամանատարից։